Հարգելի հայրենակիցներ, Արարատյան խոհանոցն է եթերում, բարև ձեզ։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել ու տեսնել մեր ազգային աշխարհի ամենահամեղ, ամենաբազմազան եւ ամենաարևաբույր հայոց ազգային խոհանոցից։ Եվ այսպես, բարեկամներ, այսօր պատրաստելու ենք դդմապուրների շարքից մի օրինակ։ Եվ այս օրինակը Սյունիքի մարզին բնորոշ օրինակ է եւ պատրաստվում է ունենալով հետեւյալ բաղադրությունը։ Մեզ հարկավոր է աղացված հորթի միս, դդում արդեն մաքրած կեղևից եւ սերմերից, գլուխսող, 1 հատ ձու, օգտագործելու ենք կանաչիներ, թարխուն մարվանդակի կոթեր, այսինքն քարաուզ եւ համեմունքներից աղ, պղպեղ եւ յուղ։ Բնականաբար ամենահիմնական համեմունքը, որ մենք միշտ մեզ հետ կրում ենք, դա մեր սերն է եւ հոգու ջերմությունը։ Մանր կտրատված գլուխսող։ Բարեկամներ, դուք տեսաք, որ մենք մեր տաղավարը արդեն փոխել ենք եւ ուզում ենք, որ այս տարին մեզ համար լինի փոփոխությունների տարի։ Դուք հիշում եք ամանորյա տոների մեր հաղորդումները, մենք միշտ նշում էինք, որ այս տարին մեզ համար հաղթանակի տարի է լինելու եւ ընդհանրապես փոփոխության դեպի լավը, դեպի դրականը բնականաբար եւ ուզում ենք, որ այդ լավ տրամադրությունը նաեւ փոխանցվի ձեզ եւ դուք լինեք ամուր ձեր սկզբունքներում եւ հավատող առ հայրենիք։ Կանաչին պիտի կտրենք նաև, օգտագործենք սամիտ, համքեղ և մաղադանոս։ Նորից հիշեցնեմ, որ հիմա մենք պատրաստում ենք կոլոլակը, այսինքն աղացած մսի պիտի խառնենք այս կտրատված սոխը, կանաչիները և համեմունք։ Սա այսպես, հիմա խառնենք աղացված միսը, զանգվածը թող հանգստանա, մենք պատրաստենք սոխառած, Սոխառածը պիտի պատրաստենք մի քիչ բարակ, բայց երկար ձողիկաձև կտրատված սոխից։ Այսպես։ Կաթսան տաքացնում ենք, յուղը դաղում, անպայման պիտի դաղենք յուղը, նոր լցնենք սոխը։ Այսպես։ Բաղադրությունը թվարկելիս հիշում եք, մենք նշեցինք, որ պիտի օգտագործենք նաև մարվանդակի կոթեր։ Հիմա կարող ենք ավելացնել նաև մարվանդակը։ Ինչպես նկատեցիք, բարեկամներ, արդեն սոխառածը ստացել է ոսկեգույն երանգ։ Այսինքն ժամանակն է, որ ավելացնենք, մի քիչ հետո կավելացնենք ջուրը, հիմա մենք պատրաստենք դդումները։ Ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ շատ դեպքերում նախքան կարտոֆիլի տեղայնացման այդ ժամանակաշրջանը ապուրները մեծամասամբ պատրաստվում էին կամ դդումով կամ շագանակով,
այսինքն կամ սերկևիլով, այսինքն չեմ ասի թե ամբողջությամբ փոխարինում են կարտոֆիլը փոխանում է դրանց, ընդհակառակը բազում անգամ որակական հատկանիշներով զիջում է, բայց ստացվեց այն ինչ ստացվեց, էժան մթերք ներմուծվեց եւ մեր այս հիանալի ուտեստները մնացին հիշողությունից դուրս։ Հիմա ավելացնում ենք ջուր։ Նորից հիշեցնեմ, որ կարող ենք օգտագործել նաև արգանակ։ Մի քիչ ավելացնում ենք աղ։ Տեղադրում ենք Հիմա կարող ենք պատրաստել նաև գնդիկները, այսինքն կոլոլիկները։ Ընկուզի չափով Բարեկամներ, գտալով կոլոլիկները պատրաստելու համար մեզ հարկավոր է ունենալ սառը ջուր գտալը թրջելու համար, այսպես թրջենք, բարեկամներ, մեզանից կպահանջվի ուղիղ 8-ից 12 րոպե, վերջում մենք կհամեմենք արդեն կանաչիով, այստեղ արդեն լինելու են նաև թարխուն, սամիտ համքեղ, դուք տեսնում եք, որ ինչպես ռուսերեն են ասում, համեմունքային ապուր է, բնականաբար մեզ մոտ շատ համեմունքներ կա և մեր ապուրները միշտ պիտի լինեն քիմքը շոյող, կսպասենք 12 րոպե և այս ուտեստը արդեն պատրաստ է։ Բարեկամներ, անցավ 12 րոպեն և ուտեստը արդեն պատրաստ է։ Մեզ մնում է համեմել, իսկ մենք պիտի համեմենք լավ տրամադրությամբ, մեր դրական լիցքերը պիտի փոխանցենք հենց համեմելու ժամանակ ուտեստին, կտրատենք համքեղ և սամիտ, ավելացնենք թարխուն, չոր և ինչ ես կավելացնեմ այս համեմունքը, ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, թե ինչ պատրաստեցինք։ Պատրաստեցինք Սյունիքի դդմապուր կոլոլիկով և պատրաստեցինք հետևյալ կերպ սոխառաց արեցինք, ջուրը ավելացրինք սոխառացի վրա, սոխառացի հետ տապակեցինք նաև մարվանդակի կոթեր, այսինքն նեխուրի կոթեր, առանձին խճողակ պատրաստեցինք հորտի մսից, մսին ավելացրինք սոխ, կանաչիներ և ձու, արգանակի մեջ ավելացրինք դդում, կտրատված և ուտեստը 12 րոպե եփվելուց հետո պատրաստ է, վերջ։ Ամեն անգամ հին ավանդական ուտեստ պատրաստելիս ևս մեկ անգամ համոզվում ենք, որ մեր նախնիները մեզանից ավելի և ճաշակով են եղել և իմացել են, թե բնության բարիքները ինչպես օգտագործել։ Հիմա մենք տրված ենք բորշին, սալյանկային, չգիտեմ ինչ այլ և այլ ուտեստների։ Ահա բարեկամներ, ուտեստը պատրաստ է և այս տեսքով պետք է մատուցել։ Պատրաստեցինք դդմապուր կոլոլիկով Սյունիքի ուտեստ է սա, բարեկամներ, մենք օգտվեցինք Լևոն Ղազարյանի խմբագրած հայ ավանդական և նորագույն խոհանոց սպասվելիք, տպագրվելիք գրքից։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանն էր այսօրվա համար, մենք ուզում ենք, որ դուք միշտ լինեք առողջ և երջանիկ, լինենք համառ և միակամ և աղթանակը մերն է լինելու։ Ստեսյուն բարեկամ։ Դդմապուր, հորթի միս 300 գրամ, դդում 70 գրամ, սոխ 80 գրամ, ձու մեկ հատ, յուղ 30 գրամ, մարվանդակ, թարխուն, աղ, պղպեղ, բարեխորժակ։